Սպասվում է Դոն Պիպոյի վերադարձը Հայաստան։ Հին Հնդրիսի հաշիվները 40 միլիոննոց ադրբեջանցիք չեն հանգստացնում, ուրիշները խի պիտի հանգստեն։ Հետո ես, աղջիկ ջան, հայ ազգի մեջ թշնամի չունեմ։ Իմ թշնամին թուրքն է։ Եթե որևէ մեկը փորձի ինձ թշնամի դառնալ, ուրեմն մարդ թուրք ալելու, անկախ դրանից թե ով է։ Բայց ժամանակին թշնամացել եք Դոն Պիպոյին։ Աբսոլյուտնի չէ։ Փաշինյանի կառավարությունը սկսել է բացահայտումներ անել կոռուպցիոն, բիզնեսներն են ստուգում, մարդիկ են պատժվում, ովքեր թաքցրել են հարկերը, կան մի շարք այլ երևույթների մեջ։ Դուք որևէ մտահոգվելու պատճառ չունեք։ Աբսոլյուտնի։ Ու լավ են անում, բեկեր են որ տես բաներ անեն, ոչ չեն եկե կոռուպցիա սարքեն, եկեր են նաբարոտ դեմն առնելու, պետք է բացահայտեն։ Ու բացահայտում են օրինակ այնպիսի խոշոր հանցանքներ, սկանդալային կոռուպցիոն բացահայտումներ, որը ձեր իշխանության օրոք է եղել։ Ինչու օրինակ դուք այդ մասին լռել ասենք, եք։ այդ իշխանությունը Հանրապետական, ձերը Սերժ չէ։ Սարգսյանի։ Ես լսեք, հանրապետական Սերժ Սարգսյանի մի ձերը չէ, դու այդ վաղ այդ իշխանություն ես չեմ ձևավորել։ Ինչու չէին բացահայտվում այն ժամանակ։ Բայց ինչ գիտես չեմ բացահայտվում։ Գնա տես հազարավոր նմանատիպ 7 միլիոն բացահայտվել։ դոլարը թաքցրել են Սերժ Սարգսյան, Կարեն Կարապետյան իշխանության օրոք։ Դե ով թաքցրել կբացահայտեն։ Այն վաղ էլ են հազար անգամ բացահայտել, հազարավոր բաներ են բացահայտել։ Սա վաղ էլ պիտի լի։ Կյանքի ձևն է, մեկը գողանա, մեկը բռնի։ Պարոն գեներալ, գենշտաբի պետի փոփոխությանը ինչպես եք վերաբերվում։ Շատ լավ, լավ եք էլի, այդպես բան, զինվորական ամեն էտապով բանակի առաջ օրվանից այս տղան ծառայության էլ, երբ որ բանակ ստեղծել, լեյտենանտից եկե հասել ամենաբարձրագույն ուսումնական հաստատություններում սովորել է, բոլոր հրամանատարական կետն անցել, շտաբային բոլոր համակարգերն անցել, գլուխն աշխատում, ֆիզիկապես առողջ, գլուխը թարմ, էլ թե մի հետո մարդը առանց աշխատելու ոչ մեկը բարոյական իրավունք չունի գնահատական տալու։ Ինքը որտեղ ծառայել է, իր ծառայությունը ճիշտ կատարել է։ Սերժ Սարգսյանը այսօր ինչի՞ չի մասնակցում։ Դե գնացեք իրան հարցրեք, այ աղջիկ ջան, դու սենես ախր մարդ չես դու։ Ասա Սարյանխիա մասնակցեք, ասեմ, իմ կողը նստածա։ Չէ, խի չի մասնակցել։ Հանդիպում ենք, եթե ֆրակցիայի նիստեր ալում, հանդիպում ենք, խի չենք հանդիպում։ Նիստեր ալում կամ որ պետք է Նիստերի լինի, ժամանակ կանչի քննարկում եք կառավարության ԱԱԾ բացահայտումների մասին, այդ նիստերի, այդ հանդիպումների Դա նոր ասեց, այդ հարցը ասեց, ուշացած եք ասում։ Այդ հարցը տվեր են։ Պատրաստվում է Էջմիածնում գործընթացներ սկսել քաղաքապետի Արտուր, ասա դրան Էջմիածնի հետ ինչ գործ ունի։ Շվեյցարիայի բնակիչ ընդ ապրում է, այդ Էջմիածին իր համար ինչ ա ուզում բացահայտի կամ բան անի։ Կա բաներ գիտի, թող բացահայտի, հենա դատախազությունն էլ կա, KGB էլ կա, այնուհետև թող դա բացահայտի։ Այն մարդն ինչ կապ ունի Էջմիածնի։